Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը նախընտրական քարոզարշավն ամփոփեց Երևանում։ 12 օրվա ընթացքում հասցրել են լինել մոտ 70 բնակավայրերում։ Եթե մենք ուզում ենք ունենանք հարուստ զարգացած տնտեսություն, որի հնարավորությունը ես կարող եմ ներդնեմ իմ բոլոր ուժերը, ինձ ձեռք եմ բերել իմ ապրած ժամանակական ընթացքում, ոնց որ արել եմ, ու շարունակական կլինի։ Կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը նշեց, համագումարով են ընտրել վարչապետի իրենց թեկնածուին Տիգրան Արզականցյանին և չեն պատրաստվում փոխել իրենց որոշումը։ Քաղաքական ուժի անդամները պնդեցին, 2018 թվականին իշխանության տված խոստումները չեն իրագործվել, բացի այդ պատերազմում էլ ծանր կորուստներ են կունեցել։ Մենք պետք է կառուցենք անվտանգության բոլոր պաշտպանման միջոցները, մենք պետք է ունենանք պաշտպանված սահմաններ, ամենակարևորը։ Դրա համար ինչ է պետք։ Դրա համար պետք է մենք զարգացնենք մեր պետության բյուջեն։ Խորհրդարան անցնելու դեպքում պատրաստվում են ճանաչել Արցախի անկախությունը։ Խորացնելու են նաև Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը մերժում է նախկին և ներկայ իշխանությունների գաղափարախոսությունը։ Տիգրան Արզականցյանը վստահեցրեց, իրեն միտումնավոր են փորձում դուրս թողնել ընտրապայքարից։ Մենք չենք ունեցել 5-րդ սերունդի զենք զինամթերք, պետք է բոլոր այդ խնդիրները լուծվի։ Ես բանակցությունների մեջ, աշխատանքի մեջ հմուտ եմ, ունեմ մեծ փորձ կյանքում։ 15-րդ քվեաթերթիկի ներքո հանդես եկող քաղաքական ուժը յուրաքանչյուր ոլորտի զարգացում պայմանավորում է համապատասխան ներդրումներով։ Ժողովուրդը պետք է դադարի հույսը կապել նախկին կամ ներկայ իշխանությունների հետ։ Նոր իշխանություն պետք է ձևավորվի տեսանելի արդյունքներ գրանցելու համար։ Հենց այս համոզմամբ էլ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը կոչ է անում քաղաքացիներին անպայման մասնակցել խորհրդարանի արտահերտ ընտրությանը։ Էլեն Սարգսյան, Արտակ Գևորգյան, լուրերի համար։ Եվ մենք ուզում ենք